Հենց այսպես գյումրեցիներն ամռան առաջին օրը ճանապարհ դրեցին այն հայորդիներին, ովքեր իրենց աչքերով տեսել ու մարտնչել են մեր հանրապետության խաղաղության, անկախ պետականության պահպանման համար։ Արտընկերության հատուցում ծրագրի շրջանակներում Շիրակի մարզից շուրջ 200 ազատ ամարտիկ հնարավորություն են ստացել իր ամառային հանգիստն անցկացնել Սև ծովի ափին, ժամանակավորապես մոռացության մատնելով առօրյա հոգսերը։ Միայն Գյումրի քաղաքից չեն, ամբողջ մարզից են։ Մենք ուրեմն մարզի տարածքային բաժանմունքի նախագաներին հանձնարարել ենք, որ ամեն բաժանմունքից գնալու են մոտավորապես 40-ը կամ 30-ը, նայած թե որ բաժանմունքում ինչքան են գրանցված ազատամարտիկները ըստ տոկոսային հարաբերության։ Ամեն մի վտանգի աստված ոչինչ չէ, միայն մի վտանգի անի, մենք առաջիններ մասնակցում ենք։ Ու մենք ուզենք, որ մեկ չեմ թեթև զգանք, հանգիստ զգանք մեր առօրյա կյանքերը, հանգիստ ու անոր գանցնենք։ Նման ակցիա նվիրված հայ հերոսներին առաջին անգամ է կազմակերպվում, նշում են ազատամարտիկներն ու հավելում։ Ուրախ ենք, որ մեզ դեռ հիշում ու գնահատում են։ 90 թվին երբ որ բանում ոսկե պարում հետո Բաքրատաշենում, որ ներկայիս Սադախլու է կոչվում, մենք բոլորս ելանք մի մարդու պես, գնացինք, ոչ ոք մեզի չստիպեց, ոչ ոք իր ցանկությունը չեն գնում, մենք կամավոր կերպով ելանք, գնացինք, մասնացեցինք ու ամենջով կես ժամի մեջ 3 գյուղ ազատագրեցինք։ Այն տղաներին, ովքեր ամեն ինչ արել են այսօրվա մեր ազատ կյանքը, ազատությունը, Հայաստանի անկախությունը ապահովելու, Լեռնային Ղարաբաղի մեր տարածքի հողերը վերագրավելու, այս տղաները ամեն ինչ արել են իրենց հայրենիքով և քրտինքով են նվաճել այս թե փոքր, բայց էլ ուշադրության արժանի նախաձեռնությունը։ Ծրագիրն իրականացվելու է փուլ առ փուլ, 200 ազատամարտիկ է ընդգրկված ծրագրում։ Յուրաքանչյուր փուլում հանգստիկը մեկնեն 35-ից 40 հոգի։ Այս առաջին փուլում հանգստանալու մեկնեցին 35-ը։ Այս Վարդան Սարգսյանի 20 տարիների ընթացքում մոռացության մատնված ազատամարտիկներին այս հնարավորությունն ընձեռելով եւս մեկ անգամ մենք բաց ճակատով կարող ենք փաստել. Հայերս մեր հերոսներին սիրել ու գնահատել գիտենք։ Կարողանում ենք պատմությունը ճիշտ ներկայացնել ու ազգի հերոս զավակներին արժանին մատուցել։ Առաջի դեպքն որ ստեղծել է այսպեսի նա լավ բայեր ու մեզի ուղարկում է հանգստանալու, շատ գոհեմ, շատ շնորհակալ եմ, շատ լավ ակցիա է, ակցիան շարունակական է։ Մենք ի նկատի ունենք այն, որ կարող տարի էլ, մյուս տարի էլ բոլոր տղաները կարող են գնալ հանգստանալ, կազդուրվել կան։ Հայ-ադրբեջանական պատերազմում մարտնչած քաջերի մարտական գործողությունների արդյունքում մենք ունեցանք անկախ հայրենիք եւ ազգային բանակ, որն այսօր շարունակում է նախնիների փառքով պսակված ճանապարհը զարդարել։ Նշանակում է պետք է հիշել նրանցից յուրաքանչյուրի կատարած սխրանքը, չէ որ մեր անկախությունը մեզ հեշտությամբ չի տրվել։ Նվաճել ենք այն բազում հայորդիների թափածայրան գնով, որ ամուր ու հպարտ կանգնենք մեր մայր հողի վրա։ Էդգար Բաղդասարյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարար։